Իսկ գիտե՞ք հայ առաքելական եկեղեցում բազմաձայն պատարագի հեղինակին։ Մակար Եկմալյանն է։ Մակար Եկմալյանը ծնվել և կրթություն է ստացել Վաղարշապատում։ Այնուհետև 1878 թվականին կրթությունը շարունակել է Պետերբուրգում՝ Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովի դասարանում։ Միաժամանակ ղեկավարել է տեղի Սուրբ Կատարինե եկեղեցու երգչախումբը։ Զուգահեռ զբաղվել է բազմաձայն պատարագի մշակմամբ։ 1895 թվականին Գևորգ արքեպիսկոպոս Սուրենյանցի միջնորդությամբ ամենայն հայոց կաթողիկոս Մկրտիչ Վանեցին հատուկ կոնդակ է հրապարակում։ Խրիմյան հայրիկի կոնդակով հայոց եկեղեցին պաշտոնապես ընդունում է բազմաձայն պատարագի կատարումը։